Double 7. Kes Hasaneli, du Hasaneli. Հով ջան, ինչի համար եմ քեզ հրավիրել բեմը հարթակ։ Մենք 2 տարի արդեն համագործակցում ենք ձեզ հետ, ու մարդիկ ինձ միշտ ասում են, ինչի չեք թողնում այդ տղեն մի երգ ծերից ծեր երգի, տենց կարճ երգելով բան չենք հասկանում։ Մենք էլ մտածեցինք, Հով ջան, ու որոշեցինք նոր edge սկսել Women's Club-ում, երաժշտական edge, եւ դու կարող ես ներկայանալ մարդկանց, ցուցադրել քո անսպարտ աղանդը, մարդիկ էլ հիացած են տանը նստեն ու վայելեն։ Խնդրեմ, Հով ջան, խնդրեմ, ես էլ ինչ այս սկիզբն է։ Բայց նայ, մեր երաժշտական edge-ը միշտ ինչ-որ խնդիրներով է լինելու, այսինքն ես ինչ-որ խնդիր եմ առաջարկելու ու փորձելու ենք միասին երաժշտական ձևով այդ խնդրի լուծումը գտնել։ Եվ պրեմիերայի համար ես օրինակ sense մի բան եմ մտածել, Հով ջան, պատկերացրու, Պապիկը եւ Թորնիկը ավտոմեքենայով գնում են երկար ճանապարհ։ Պապիկը ուզում է լսել մեր հին ու լավ բարի երգերից մեկը, իսկ Թորնիկը չի համաձայնվում եւ ուզում է լսել ժամանակակից ինչ որ մի երգ։ Դու ինչ կարաչարկես այս իրավիճակը փրկելու համար։ Կփրկենք, ուղղակի ինձ աղջիկից մեկը պետք է։ Աղջիկներից մարդ է պետք։ Մենակ ասա ով, որ հայտարարեմ։ Ընտիր, հարց չկա։ Բարի ընթացք։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, նոր երաժշտական edge Women's Club-ում Հովիկ Արշակյան, Լուիզա Ներսիսյան եւ Boeing Orchestra գնացին։ Thank you.
ավարտվեց Women's Club-ի հերթական հաղորդումը ու մենք կրկին պետք է շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Zara Account-ների ցանցին, իդեմս Սենոմի Retail Group Armenia ընկերության։ Իդեպ արդեն հասանելի է նաև Zara Online հարթակը։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար, շնորհակալություն Melina գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար եւ շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գաբաջանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց, ժամը 21:00-ին Շանթի եթերում։ Կհանդիպենք։